քաղաքացու համար եւ իշխանության համար, եթե այսպես առանձնացնենք, բնութագրենք։ Չեմ կարծում, որ տարբեր խորհուրդներ ունի տարբեր տեսակի քաղաքացիների համար։ Քաղաքացու օրն է, որը մենք որոշել ենք, որ պիտի լինի ոչ բռնի թավշյա հեղափոխությունից հետո, քանի որ քաղաքացին է որոշիչը եւ որոշողը Հայաստանի Հանրապետությունում, նման ձևով որոշել ենք դա ամրագրել մեր տոների օրացույցում, այսպես ասած, հա, եւ նշել, երբ որ դրա առիթը գալիս է։ Պարոն Թորոսյան, հեղափոխական խոստումների որ մասն է կատարվել, որը չի հաջողվել կատարել, ըստ ձեզ, այսպես գնահատական տալով, հա, 8 տարի անց։ Շատ բաներ հաջողվել է կատարել, որոշ բաներ դեռ չի հաջողվել եւ ընդհանրապես չի գալու մի օր, որ մենք կարողանանք ասել, որ ամեն ինչ արդեն այնքան հրաշալի է, որ ոչինչ չկա անելու։ Ամեն նոր բարեփոխում իր հետևից բերում է նոր կարիք, որը նորից պետք է բավարարվի մեր քաղաքացիների, մեր տնտեսության համար։ Դա մշտական աշխատանք է, եթե կոնկրետ բան կա, կոնկրետ փորձ։ Օրինակ, այսօր հայտարարված է խորոված փարթի, բայց խանութներում գիտենք, որ մսի գները բավականին աճել են, եւ այս այն դեպքը չի էլի, որ Փաշինյանը ասում էր՝ միսը թանկ ա, սոխ կերեք, կանաչ սոխ կերեք, էդ ավելի օգտակար ա։ Քաղաքացին ձեր կարծիքով, միջին վիճակագրական, հա, քաղաքացին իրեն կարող է թույլ տալ ամսվա մեջ գոնե մեկ-երկու անգամ խորոված ուտել մեր ավանդական, ինչպես Փաշինյանն ասաց, ուտեստ։ Խորոված կլինի, թե այլ ուտեստ, այդ քաղաքացին ինքն է որոշում, բայց քաղաքացին հիմա ավելի լավ է ապրում, քան նախկինում, եւ վաղը ավելի լավ է ապրելու, քան այսօր, խաղաղության եւ տնտեսության շնորհիվ եւ նաեւ իր ջանքի։ Ով որ քաղաքացին, որ ջանք է ներդրում, ավելի լավ է սկսում ապրել, այն մյուս քաղաքացիներն էլ մենք խրախուսում ենք, որ ջանք ներդնեն, աշխատեն, բարիք ստեղծեն, հարստանան եւ հարստացնեն Հայաստանի Հանրապետությունը։ Աղքատությունը ինչի հաղթահարված չի այսօր։ Աղքատությունը հաղթահարված է համարյա ծայրահեղ իմաստով, իսկ միջին գծի նկատմամբ աղքատությունը աստիճանաբար իջնում է եւ դա նորից մեր բոլորի ջանքի շնորհիվ է, Հայաստանի Հանրապետության քաղաքացու, Հայաստանի Հանրապետության տնտեսվարողների, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եւ դա աստիճանական պրոցես է, որը տեղի է ունենում։ Որովհետեւ խոստում կար, որ ծայրահեղ աղքատությունը պիտի վերանա Հայաստանից, աղքատության տոկոսը պիտի իջնի։ Աղքատությունը գրեթե վերացած է, 24 թվի տվյալներով մենք ունենք 0,6%, 25-ով վստահ եմ ավելի բարձր, այսինքն մոտ 0-ին, 26-ին նմանապես, ու դրա մասին խոսում է ամեն ինչ եւ մեր աչքով տեսածը եւ վիճակագրությունը։ Օրինակ բլոգերն էր մոտեցել Փաշինյանին այդ քարոզարշավներից մեկի ժամանակ, մոտեցել էր եւ ասում էր, որ Երևանում 26 թե 36 հոգի, լավ թիվը չեմ հիշում, այդքան մարդ անտուն է եւ փողոցներում ինքը անցնում է, նկարում է, պատիվ է բերում մեզ այսօր, որ պաշտոնյաները օրինակ բարձր պարգևավճարներ են ստանում, բայց մեր փողոցներում դեռ կան անտուն մարդիկ։ Պաշտոնյաները ստանում են բոլոր տեսակի շատ բարձր եւ ոչ այդքան բարձր համապատասխան փոխհատուցում իրանց աշխատանքի դիմաց, իսկ անօթևան մեր քաղաքացիներով ես անտուն չէի էլ կոչի, մենք զբաղվում ենք, բազմաթիվ քաղաքացիներ պարզապես հրաժարվում են տեղափոխվել մեր անօթևանների կացարաններ, դրա մասով էլ ենք լուծումներ իհարկե փնտրում, որպեսզի ավելի թեթև ռեժիմի, կարելի ասել, ապաստարան, ապաստարան չասեմ, գիշերելու տեղ ունենան, ու նման մի պրոյեկտ ենք հիմա անում, նախագծման փուլում է, որը էլի կփորձի այդ հարցը լուծել, բայց քաղաքացիներ կան, իրենք են որոշում, եւ օրինակ մի քանի օր առաջ մի կին ինձ մոտեցավ, որը տուն ունի ակնհայտորեն, պարզապես ոչ Երևանում, բայց ինքը որոշել է Երևանում ինչ որ գործունեությամբ զբաղվել ու հիմա տուն չունի, փողոցում է ապրում, ասում ենք՝ արի գնա քո տանը ապրե, ասում է՝ չէ, չեմ ուզում։ Այդպես որ դեպքերը շատ տարբեր են։ Զորով փողոցում է գիշերում։ Իր կամքով, ոչ թե զորով։ Ուրիշ, եկեք վայելենք տոնը, ժողովուրդ ջան։